Եթե մեկը կա ումից օգնություն կընդունեմ, այդ Լևն է։ Ինչ ես անում այստեղ։ Բարև։ Բարև։ Ես երևի գնամ։ Սպասի, արիստ։ Եթե եկել հասել ես այստեղ, ուրեմն ինչ-որ խնդիր կա։ Բանում ես ասելու, ինչ է եղել։ Եկել եմ, բայց չգիտեմ ճիշտ եմ արել, թե չէ։ Ես այսօր վատ եմ իհարկե, բայց այնքան չէ, որ քո ասածից բան չհասկանամ։ Նորմալ խոսի, առայժմ չեմ ճոգում, թե ինչ ես ուզում ասել։ Մամաս հիվանդա։ Հիվանդա։ Ինչ հիվանդա։ Լուրջ բան է։ Ինքն ասում է չէ, բայց ես զգում եմ, որ վատ է, չի ուզում ցույց տա։ Չեմ հասկանում, ինչ է նշանակում չի ուզում ցույց տա։ Բժիշկ գոյություն ունի, ինչի՞ չեք կանչում, ինչի՞ չես տանում բժշկի։ Տարա, ստիպեցի եկավ, բայց ինձ թվում է բժիշկներն են խաբում։ Բժիշկներն ինչի՞ պիտի խաբեն։ Իմաստը ո՞րն է խաբելու։ Կամ էլ մաման էր իրենց ասել։ Կամ էլ տեսան, որ չունևորենք, մի երկու բան արին, նորմալ չստուգեցին էլ։ Վաղը նորից կգնանք ու արդեն նորմալ կարգին մասնագետներ կստուգեն մամայի, դու կհասկանանք ինչ է կատարվում։ Ձեր ախպերը եկել էր հիվանդանոց ու իրաօգնություն էր առաջարկում, բայց ես չեմ կարա իրաօգնություն ընդունել։ Բայց դու չես մոռանում, չէ՞, որ ինքը քո հերն է։ Ես տենց էլ չկարողացա իրան որպես հեր ընդունել։ Դուք ինձ ավելի հարազատ եք։ Խոսքերդ ինձ համար մեծ արժեք ունեն, պատասխանատվություն են ավելացնում։ Իմ համար հեշտ չէր գալն ու օգնություն խնդրելը, բայց ես արեցի, որտև մորս կյանքը իմ համար ամեն ինչից թանկ է, նույնիսկ ինքնասիրությունից ես։ Պետք չի ինձ մոտ ինքնասիրություն խաղալ, ես շատ լավ եմ հասկանում քեզ, մորդ վախտը բերել է, կարգին տղա ունի։ Կօգնեք։ Արի գնանք ձեր տուն։ Let's go.